շատ փակագծեր կան, որտեղ չեմ ծածա եւ ես սկսել եմ խոսել այդ փակագծերը բացելու եմ եւ անհրաժեշտ է իսկապես որպեսզի լույսը բռնի այս ամենի վերաբերյալ։ Մեր մտադրության մեջ չի եղել ինչ որ հակապետական, այսպես ասեմ, գործողություն իրականացնել կամ ինչ որ քայլեր իրականացնել, որ մահապոս կազմակերպել։ Դա երբևէ չի եղել։ Իդեպ շատ խոսակցությունների մեջ Վան Շիրխանյանը ինձ օրինակ ասել է, որ իր համար տեսանելի որպես առաջնորդ, եթե երկրում տեղ ունենա հեղափոխություն, ընդունելի առաջնորդը օրինակ Սերյան Օհանյանը կարող լինել։ Հիմա ուշադրին ինձ լսեք։ Շատ կարևոր նյուանս եմ ասում, որի մասին չի խոսում, չգիտես ինչի։ Ես մի հայտարություն եմ անելու, որոշտեղության միգուցե հետաքրքիր արձագանքներ կարող է ունենալ։ Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Համայկական ազգային պետականություն կուսակցության նախագահ Արթուր Վարդանյանին, շնորհակալություն պարոն Վարդանյան հրավերնդնելու համար։ Պարոն Վարդանյան, իհարկե այսօրվա մեր զրույցի թեման լինելու է երկրի իրավիճակը, դրա մարտահրավերները, բայց նախ եւ առաջ ուզում եմ անդրադառնալ ձեր դեմ հարուցված քրեական գործին, որովհետեւ որքանով տեղյակ եմ, վերաքննիչ դատարանի որոշում ունեք։ Ինչ է այն իրենից ենթադրում եւ ինչ է սպասվում։ Նախ շնորհակալ եմ, որ ինձ հրավիրեցիր, Հրանտ ջան։ Վերաքնիչ դատարանի որոշումը Իրանից կազմում մոտ 400 էջ, եւ 400 էջի մեջ բավատա երևի թե մոտ 350 էջը ընդհանրապես ինձ ոչինչ չի ներկայացնում, այնտեղ խոսվում է նախագահության տասկում ինչ որ ցուցմունքների մասին, որ տրվել է, բայց նաեւ նշվում է, որ այդ ցուցմունքները 2018 թվականից հետո ըստ էության որոնք իմ դեմ են եղել, դրանք փոփոխվել են։ Մարդիկ, ովքեր ստուցիան ցուցմունք էին տվել ուժի ազդեցության ներքո, շանտաժի եւ այլ այն տեսակի ազդեցության ներքո, այդ մարդիկ իրենց ցուցմունքներն ամբողջովին փոխել են 18 թվականից հետո, բայց վերաքնիչ դատարանը դա հաշվի չի առել ընդհանրապես։ Եվ ասեմ ավելին, վերաքնիչ դատարանը իր բողոքի մեջ հաշվի չի առել իմ քարոջոսիրան մասնակից լինելս, դիրքերում առաջնագծում բավականին ամիսներ իմ ջոկատի հետ հանդերձ լինելը, հաշվի չի առել ընդհանրապես իմ բնութագիր, իմ անցած ճանապարհը ըստ էության բավականին մեծ է, ի տարբերություն, ասենց ասեմ, այն ինֆորմացիայի, որոնք շատ ժամանակ մարդիկ դրա մասին ընդհանրապես տեղյակ չեն։ Մենք հիմա փորձում ենք ավելի մանրամասն եւ ավելի հստակ լույս սփռել այս քրեական գործի վերաբերյալ, ըստ էության խնդիրը նրանում է դառնում, որ շատերը քիչ տեղեկություններ ունեն կամ մեդիադաշտի բավականին սուղ ռեսուրսներ ըստ էության մենք ունենք, դրանով չենք կարողանում հասանելիությունը ապահովենք, տեղեկատվական հասանելիություն ապահովենք, որպեսզի մարդիկ հասկանան, որ այս քրեական գործը որոշակի ժամանակ շրջանառվում է, որ դեղի ունեցել ինչ որ նախապատրաստություն, ինչ որ մահապորս կամ ինչ որ։ Իրականում բոլորին թվում է, որ այս գործից շատ լավ տեղյակ են, բայց կան էլ դեռ փակագծեր, որ չեք բացել ոչ էլ որս։ Միանշանակ շատ փակագծեր կան, որտեղ չեմ բացել եւ ես սկսել եմ խոսել այդ փակագծերը բացելու եմ, անհրաժեշտ է իսկապես, որպեսզի լույսը բռնի այս ամենի վերաբերյալ։ Գիտեք, շատ ժամանակ նույնիսկ դատարանում, երբ որ քննարկումներ տեղ ունեցել Արցախը հանձնելու վերաբերյալ, բավականին տեսանյութեր կան սոցանցերում, խոսվել է այն ծրագրի մասին, որոնք ունեցել ունեք 2018 թվականից առաջ եւ հետո, որը իրականացվել է, նույնանման ինչպեսին որ այն ժամանակ եղել է, դրա մասին ես խոսել եմ բավականին մի քանի անգամ, բայց շատ ժամանակ մարդիկ ասոցացնում են մեր քրեական գործը այն ապատեղեկատվության հետ, որ իբր մենք նպատակ ենք ունեցել ինչ որ Սերժ Սարգսյանին, ինչ որ ճմապոր կազմակերպել, ինչ որ աբյեկտական, բայց խնդիրը նրանում է, որ մարդիկ չգիտեն, դեռևս միչև հիմա ոչ մեկ չգիտի կամ շատ ժամանակ մարդիկ այդ տեղեկությունը չունեն, որ մեր հանդեպ ոչ աբյեկտության վերաբերյալ, ոչ մահապորցի վերաբերյալ քրեական գործ չկա հարուցված։ Այն քրեական գործը, որը այսօր կա մեր վրա դրված, դա հիմնականում դրված է, որ մենք ցանկացել ենք, ու ես ինքս որպես Արթուր Վարդանյան փորձել եմ նախապատրաստեմ իբր ժողովրդի ոտքի կանգնելը, թույլ չտալ
որպեսզի տեղի ունենա սահմանադրական բարեփոխումներ, որը տեղ ունեցա մենք նախագահականից անցանք պարլամենտականի եւ Արցախի հանձնումը։ Փաստացի վերաքննիչ դատարանը ընդունում է, որ այո, որ ես ինձ դատապարտում եմ այդ մեղադրանքներով։ Հետաքրքիրն այն է, որ շատ ժամանակ դրա մասին չի խոսվում, ժողովուրդը սխալ տեղեկատվություն ունի։ Շատ ժամանակ է, որ քաղաքական ուժերը կլինեն կամ հասարակական գործիչներ կան, շատ երբ որ ինձ հարցում են, ասում են՝ լավ, ձեր գործը, ի՞նչ եղավ ձեր գործը կամ ո՞րն էր ձեր նպատակը։ Ես բազմիցս նշել եմ, թե ո՞րն է եղել մեր նպատակը, եւ բազմիցս ասել եմ, որ մենք շատ ներուժում ոչ կռիշ ենք ունեցել, ոչ ինչ որ նպատակը մեր երբևէ չի եղել քաղաքական դաշտում քայլեր իրականացնելը, նպատակը եղել է պաշտպանել Արցախը, որպեսզի Արցախը չհանձնեն։ Եվ երբևէ մեր մտադրության մեջ չի եղել ինչ որ հակապետական, այսպես ասեմ, գործողություն իրականացնել կամ ինչ որ քայլեր իրականացնել, որ մահապոս կազմակերպել, դա երբևէ չի եղել, երբևէ։ Ռազմական հեղաշրջում, օրինակ։ Ես հեղաշրջում չէի կարող իրականացնել, որովհետև հեղաշրջում իրականացվում են պետության ներսից։ Համակարգի հեղաշրջում դա ինքնին դա է նշանակում։ Երբ որ ռազմական հեղաշրջումը տեղ ունենում, դա իրականացվում է բանակի կողմից կամ պետական մարմինների կողմից, ովքեր ստության իշխանության հետ իշխանությունը բաժանվում է, եւ դրա իման վրա տեղի ունեն հեղաշրջում։ Հեղաշրջում հասկացողությունը դա է, կամ տեղի ունենում ժողովրդավարական հեղափոխություն, կամ դա հեղաշրջում անվանել չի կարելի։ Եվ ժողովուրդը դուրս է գալի ստեյության եւ դեմ է դուրս գալի իշխանություններին, պահանջելով ստեյության իրավունքները, ասելով, որ դեմ է իշխանությունների կողմից կատարվելի ինչ որ քայլերի, դա հեղաշրջում չի, դա այլ բան է։ Մեր նպատակը երբեք էլ հեղաշրջումը չի եղել, ռազմական նամալավանդ։ Ես, տեսեք, շատ ժամանակ, երբ որ ինձ ասում են, լավ, տեսեք, դուք զենք զինամթերք ունեք, այո, ես ունեցել եմ այդ զենք զինամթերքը, եւ մի քանի անգամ ապացուցվել է ազգային անվտանգության մարմինների կողմից, չնայած նրան, որ ամեն կերպ փորձում էին հակառակ ապացուցել եւ այլն, որ այո, այդ զենք զինամթերքը, երբ որ ես ձեռք եմ բերել, իմ նպատակը եղել է պաշտպանել Արցախի այն շրջանները, որոնք անթողության էին մատնվելու, որովհետեւ դրանք պետք է հանձնվեին Ադրբեջանին։ Ինչու որ տեղում է սա վերջի մի քանի տարվա ընթացքում։ Պարոն Վարդան, բայց այս գործը փաթեթավորվեց այնպես, որ պաշտպանել ումից, հետևաբար ինչ որ կոնկրետ անձեր եղել են թիրախավորված, թե ոչ։ Երբեք կոնկրետ անձեր թիրախավորված չեն եղել։ Նպատակը ումից պահպանել, պաշտպանել իշխանություններից, որոնք նպատակ ունեն եւ բանակցությունների մեջ են կուլիսային, ըստ էության որոշ երկրներում, որոնցից մեկը Ֆրանսիայում է եղել հանդիպումը, դա փաստացի կա, պաշտոնական։ Էդվարդ Նալբանդյանը ընդունել է, որ այդ հանդիպումը տեղի ունեցել։ Ի դեպ ասեմ, Սերժ Սարգսյանը, երբ որ 2014 թվականին, եթե չեմ սխալվում, եկել էր Իսպանիայի թագավորություն, հենց Իսպանիայի թագավորությունում որոշ հայ համայնքի անդամների հետ զրուցել էր յոթ շրջանների հանձնման մասին։ Դա եղել է փակ հանդիպում։ Ես դրա մասին տեղյակ եմ այդ հանդիպման անդամներից մեկից, հենց Իսպանիայում։ Հենց խնդիրը նրանում նա կայանում, որ պաշտպանել ումից, ոչ թե կոնկրետ ինչ-որ անձերի դեմ լինել, այլ պաշտպանել ինքներս մեզ, պաշտպանել արցախցիներին։ Մենք ինքներս տեսանք 2020 թվականից հետո ադրբեջանցիները բացի թողի վիճակում ստեյության չէ, տեսեք ինչ աբեկչական գործողություններ իրականացել, երեխաներ են մորթել։ Մենք վերջերս տեսանք, չէ՞, ինչպես օրինակ հերոսացեցին ծերունու մորթած աղաբեկչին։ Լավ, գիտեք, պաշտպանություն, ինքնապաշտպանությունը, դա մեր սահմանադրական իրավունքն է։ Միգուցե, այո, ես զենքերից մի քանիսը եղել են Ապորինի, ոչ բոլորը, ի դեպ ասեմ, ոչ բոլորը, մի քանիսը եղել են Ապորինի, ես համամիտ եմ դրա հետ։ Ես եղել եմ երիտասարդ, եղել եմ հայրենասեր, եւ ես մեծացել եմ այդ հայրենասիրությամբ, դասերակվել եմ այդպես, եւ տեսել եմ 90-ականները, թե ինչպես են մարդիկ պայքարում հանուն Արցախի եւ պայքարել են ընդդեմ տարբեր այլ երկրների գաղտնի ծառայությունների դեմ, եւ իհարկե նշանակում դա շատ ժամանակ չէ, վերջիվերջո շատեր այսօր հպարտանում են, նախկին ղեկավարները մեր, ի դեպ ասեմ, այդ նույն նախկին ղեկավարները հպարտանում են, որ 90-ականներին, դեռևս երբ մենք չունեինք ազատ եւ անկախ պետություն, Հայաստանը անկախ չէր, իր անկախությունը չէր հռչակել, մեր նախկին ղեկավարների շատերը, նաև ռազմաքաղաքական ղեկավարների շատերը այսօր ասում են, տեսեք, մենք այն ժամանակ արեցինք, երբ որ նույնիսկ մեր դեմ էին կարողանում բերել, կարողանում էին, գիտեք, իմ նպատակը երբեք չի եղել ռազմական հեղաշրջում իրականացնելը կամ ինչ-որ մեկի ուղված գնալ ինչ-որ քայլ իրական։ Եթե դա լիներ, ես դարած կլինեի,
տրամաբանությունը ո՞րն է։ Չէ՞։ Ասեմ ավելին, եթե իմ նպատակն էր ինչ որ այդ տեսակի աբյեկտչական գործողություններ, ես խեի, ինձ ո՞նց կարած ինձ ձերբակալեն։ Պարոն Վարդանյան, ասում եք, դուք խոսում եք ձեր անունից, բայց սա խոսքը խմբի մասին էր, հա՞։ Եվ այդ խմբում կային բավական կարկառուն ներկայացուցիչներ, որոնց այս տարիներին չտեսանք ձեր կողքին, բայց այդ խմբի մեջ էին, այդ թվում նաև Վահան Շիրխանյանը, որը պատահական մարդ չէր։ Ի վերջո ինչ կապ ունեիք այս մարդկանց հետ, եթե փակագծեր ենք բացում, գուցե նաև այս հարցին անդրադառնանք։ Միանշանակ անդրադառնանք, Հրանտ ջան։ Նախարաջինը սկսեն խմբից։ Ի դեպ, բոլոր այն ցուցմունքները, որ կորզվել են խմբի անդամներից, դա կորզվել է ըստ էության, նաև ահաբեկման միջոցով, դա ի դեպ ասեմ, նաև ընդունել է ազգային ունակության կողմից հատուկ գործերով նախազությունը, դա ընդունել է։ Փաստացի կա, ի դեպ ասեմ, վերակնիչ դատարանի որոշման մեջ եկա։ Բոլոր այն մարդիկ, ովքեր ըստ էության ես մնացի, մենակ ինչպես դուք եք ասում, այո, իմ մտքերի եւ այն հաստատակամ են այն գաղափարի կողմնակից, որ ես կռվելու պայքարում եմ հանուն իմ Արցախի, հանուն իմ հայրենիքի, ես ընդհանրապես ոչ թե իմ պետության դեմ եմ դուրս գալի, այլ ես դիմադրության իրավունքով ես փորձել եմ ժողովրդին ոտքի կանգնեցնել ընդդեմ մի իշխանության, որը փորձում է փոխել արտաքին քաղաքական վեկտոր Հայաստանում, փոխելով Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը։ Դա շատ կարևոր է։ Եվ դրա վերաբերյալ կան թռուցիկներ, որոնք մենք բաժանենք մոտ 146,000։ Ես դա խոսում եմ 2015 թվականին։ Մենք ի դեպ ասեմ ցույցեր ենք կազմակերպել մի քանի քաղաքներում։ Միաժամանակ ճիշտ է, ցույցի անդամները շատ քիչ են եղել, Գյումրիում եղել են 80 հոգի, Երևանում եղել են ասենք մոտ 70 հոգի տարբեր քաղաքներում, բայց դա մենք կազմակերպել ենք, դա կա։ Դե ֆակտո եւ դեր յուրը դա կա, դա փաստ է, դա ի դեպ ասեմ արձանագրված է։ Եվ մեր ամբողջ գործունեության մեջ երբեք նպատակը չի եղել ռազմական հեղաշրջում իրականացնել, եւ դուք տեսեք, ասում եք կարկառուն դեմքեր կան, այո, ես հանդիպում ունեցել եմ Վահան Շիրխանյանի հետ։ Եվ միանշանակ մենք խոսել ենք ներքին քաղաքական իրավիճակի մասին, սոցիալ-տնտեսական իրավիճակի, նաեւ այն մասին, որ այո, հողեր են պատրաստում հանձնել եւ այլն։ Եվ ասեմ, ի դեպ շատ խոսակցությունների մեջ Վահան Շիրխանյանը ինձ օրինակ ասել է, որ իր համար տեսանելի որպես առաջնորդ, եթե երկրում տեղ ունենա հեղափոխություն, ընդունելի առաջնորդը օրինակ Սերյան Օհանյանը կարա լինել։ Այդպիսի խոսակցություններ եղել է, այո։ Եվ ես հաշվի առնելով, ես եղել եմ երիտասարդ, ես եղել եմ 30-33, 34 տարեկան։ Իմ համար Սերյան Օհանյանը եղել է ազատամարտիկ, ով վիրավորվել է մարտի դաշտում, ըստ իմ տեղեկությունների, ինչքան որ ես գիտեմ, այդ մարդու անցած բնութագիր է, եւ ես ընդունել եմ, որ այո, մեր երկիրը պետք է ղեկավարի ռազմաքաղաքական այնպիսի մի առաջնորդ, ով ըստ էության գիտի Արցախի գինը։ Ես իմ հանդիպումը չի եղել ընդհանրապես մեր խոսակցության մեջ ընդհանրապես տեղի չունի։ Այո, մենք կարող ենք անհատական խոսակցություններ շատ ունենանք։ Հիմա դուք նույնը, երբ սոցանցերը բացում եք, չէ, անիծում են ներկայիս իշխանություններին, մեկն ասում է երկնաքարը գնի գլխի, մեկն ասում է աստվածակայծակը խփի եւ այլն եւ այլն։ Այդպիսի հանդիպումներ համանդեպս մեր ժողովրդի մեջ այդպիսի խոսակցություններ կան, բայց երբեք էլ նպատակ չի եղել կոնկրետ ռազմական հեղաշրջում իրականացնել։ Բայց այո, որ իշխանապողություն պետք է տեղի ունենար, դրա մասին մենք խոսել ենք։ Ի բա ինչպես ստացվեց, որ այս բոլոր մարդիկ պաստորեն ստացվեց, որ իրենց դատավարությունները համենայն դեպս որևէ մեկը այս գործով ոչ կալանավորված է, ոչ պատիժ է կրում, բայց ձեր գործը արդեն հասնում է վերաքնիչից էլ այն կողմ։ Այն կողմ վճռաբեկ եւ արդեն եւ չգիտեմ երևի թե կշարունակվի։ Խնդիրը հենց դրանում է կայանում, ես հաշվի առնելով, որ մեր քրեական գործով շատեր այն ժամանակ նույն քրեական գործով եղել են ազատամարտիկներ, Վահան Շիրխանյանը եւ այլն։ Շատերը իրենց ցուցմունքներում նշեցին, որ Սերժ Սարգսյանը իրենց մարտական ընկերն է եղել եւ այլն։ Ես դեպ ասեմ, ես քաղաքական դաշտում չեմ եղել, Հրանտ ջան։ Ես ոչ եղել եմ շատ կներեք մի քիչ կոպիտ Թոչենչի օրինակը։ Ես ոչ եղել եմ մենշևիկ, ոչ բոլշևիկ, ոչ աշնակ, ոչ էլ դաշնակ։ Ես եղել եմ մի մարդ, ով մտածել է, որ իր հորը արած գործը պետք է թույլ պետք է չտան, որպեսզի Արցախը հանձնի, որտեղ դա այնտեղ թափել է մեր տղեկի արյունը։ Ամենդպս ես իմ գործողությունները եղել են Իշահին պետության եւ դա բազմիցս տեղեկություններ կա, որի մասին մենք իդեպ խոսել ենք, չէ՞, ուստիության, որ ես պաշտպանության նախարարության հետ համագործակցել եմ, եղել եմ Սիրիայում եւ այլն, ուստիության, այն տեղեկությունները, որ ես ունեցել եմ, իդեպ նաեւ այն 4000 ահաբեկիչները, որ պետք է գային 2016 թվականի ապրիլին կրվելու, դրա դեմ ես
ես եմ կարողացել առնել դրա դեմը, որոնք սպանվել են Սիրիա-Իրաք սահմանին, դրա մասին ենք բազմիցս խոսել ենք, ուզում ասեմ, իմ գործողությունները երբեք չի եղել դեմ իմ պետության։ Այո, իմ գործողությունները եղել է պաշտպանել իմ պետությունս, բայց պաշտպանել այն իրավունքով, որը ստերության ու մեզանից յուրաքանչյուրը, որտեղ երբ որ հանձնում են քո հայրենիքդ, հանձնում են քո հայրենիքիդ մի մասը, եւ հանձնում են քո թիկունքում, դու դիմադրության իրավունք ունես, դա մեր սահմանադրական իրավունքն է։ Նախկինների, այսպես ասած, սահմանադրական բարեփոխումների դեմ էիք, բայց դատվում եք Նիկոլ Փաշինյանի օրոք, որևէ բացատրություն ունի այս ամենը, որովհետև ձեր գործով նաև մի էդի վճիռ կա, պարոն Վարդանյան, որ ձեր կալանքը, այսպես ասած, օրենքի սահմաններում չէր, մեղմ ասած։ Եվ ինձ մի քանի անգամ ինձ զգուշացել եմ, որ Նիկոլ Փաշինյանը անձամբ հրահանգատվել ստերության կալանավորերին, ստերության գործը այն մարդիկ, ովքեր այսօր, իդեպ ասեմ, իմ քրեական գործով մենք բոլորս շատերը, իդեպ ասեմ, ունենք երկու անջատված մաս, երկու անջատված մասով, մեկ անջատված մասով անցնում են, եթե չեմ սխալվում, 4 թե 5 հոգի, մյուս անջատված մասով անցնում են 7 հոգի։ Այդ անջատված մասով կան ցուսմունքներ, որոնք ըստ էության, որտեղ խոսվում է նաև Ռամիս Սաֆարովի վերաբերյալ, որ ես իբր նպատակ եմ ունեցել առևանգեմ Ռամիս Սաֆարովին, բերեմ Հայաստանի Հանրապետություն, որտեղ նա պետք է դատապարտվեր Գուրգեն Մարկայանին մեր սպային գլխատելու համար։ Նաև քրական գործով այդ անջատված մասով նաև կան մարդիկ, ովքեր ըստ էության ցուսմունք են տվել, որ թե ես ինչ դերակատարում եմ ունեցել, օրինակի համար, կանխելու ապրիլյան քառորդի պատերազմը։ Ինչ հետաքրքիր է, չէ՞։ Իդեպ պաշտպանության նախարարության բավականին հետաքրքիր սպաներ, որոնց որի մասին իդեպ ասեմ տեղյակ է նաև նախկին պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը։ Ինքը բավականին տեղեկատված է։ Ես օրինակ եմ եւ դա արել եմ անշահախնդիր։ Դրա դիմաց ոչինչ ես չեմ պահանջել եւ չեմ ուզել։ Արշակ Կարապետյան շատ լավ, որովհետեւ այն ժամանակ Արշակ Կարապետյանը հետախուզության պետն էր Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության եւ այդ մարդու հանդեպ ես ոչ մի, նո, ամենայն դեպս չունեմ ինչ որ համակրանք կամ հակակրանք էլ չունեմ, բայց համակրանք ինչ որ մի ձևով որպես ռազմական սպա, դրանից հետո չնայած արդեն, նո, Արշակ Կարապետյանը արդեն ծառայեց նաեւ այս իշխանությունների եւ այլն, բայց որպես շտաբի պետի տեղակալ եւ նախարար, հա, իսկ ինչ վերաբերվում է իմ գործ այդ անջատված մասով, մենք միջնորդություն ներկայացեցինք, որպեսզի այդ անջատված մասի ցուցմունքները վերակնիչ դատարանում հաշվի առնվեն, բայց վերակնիչ դատարանը մերժեց։ Նաև ի դեպ ասեմ հետաքրքիր մի փաստ, իմ փաստաբան Լևոն Բաղդասարյանը մի երկու միջնորդություն է ներկայացել, որտեղ որպես վկայի կարգավիճակով պանջը ներկայացել վերակնիչ դատարանին եւ նաեւ առաջիացյալին, որպեսզի ոգի որպես վկայի կարգավիճակով ներկա լինեին, հարցակնվեին Սերժ Սարգսյանը եւ Նիկոլ Փաշինյանը, դա նույնպես մերժվել է։ Այդ դեպքում շատերը կասեն, բայց ինչի Սերժ Սարգսյանը եւ Նիկոլ Փաշինյանը։ Նախարարությունը, որովհետեւ ըստ էության ինձ շատ ժամանակ է տապատեղեկացությունը, որ տարածվում է, որ Սերժ Սարգսյանի դեմ եմ ուզեցել եմ մահապորս կատարեմ, ես շատ ժամանակ ասել եմ, թող Սերժ Սարգսյանը գա եւ ցուցմունք տա եւ ասի, որպես երկրի ղեկավար այն ժամանակ վերջիվերջո ամբողջ իրավապահ մարկ է, իրավապահ համակարգ է, իր տնօրության տակ աղեղ է իր ամեն տես, ամեն ձևով, լիարժեք ձևով, թող գար ասել, ես իրականում այդպիսի այդ տեղեկատվությունները ճիշտ են թե ոչ, եւ նաեւ թող հարցակնվեր Սերժ Սարգսյանը այն մասին, թե 7 շրջանները հանձնելու ինչ տեսակի եւ ինչպիսի ծրագիր են եղել այն ժամանակ, որը հերքվեց, բայց հետո ընդունվեց Սերժ Սարգսյանի կողմից, հիմա էլ ընդունվում է, որ այդ տեսակի պայմանավորվածություններ եղել են, չնայած այն ժամանակ ասում որ չկա այդ զինված սուտը եւ այլն, չնայած դրան դա դատարանը մերժեց։ Իսկ Նիկոլ Փաշինյանին ասում եմ, ինչի Նիկոլ, որովհետև Նիկոլ Փաշինյանը եւ ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավոր էր, բավականին տեղեկացված էր զորցի մասին, եւ երբ որ Նիկոլ Փաշինյանին բերեցին իշխանության, այո, բերեցին իշխանության, Նիկոլ Փաշինյանին, երբ որ բերեցին իշխանության, Նիկոլ Փաշինյանը բավականին տեղյակ է այս գործի մասին, ասեմ ավելին, երբ որ ես դեռ բանտում էի 2018 թվականի հունիսի 6-ին, իմ փաստաբաններից երկու փաստաբան ունեի, իմ փաստաբաններից մեկը ինձ մոտ տեսակցության եկավ ըստ էության, եւ ինձ ասեց, որ 2018 թվականին, հիշեցնում եմ, հունիսի 6-ին, դեռևս այն ժամանակ նոր Նիկոլ Փաշինյանը հանրապետականների կողմից ընդունվել էր արդեն որպես երկրի ժամանակավոր կառավարություն, չէ՞, հիշում եք այդ դեպքերը, եւ ինձ ասեց, որ
ներկայի ժամանակավոր իշխանություն Նիկոլ Փաշինյանի մոտիկներից մեկը, եթե չեմ սխալվում, աշխատակազմի ղեկավարը այն ժամանակվա, չեմ հիշում ազգանունը, անձամբ հանդիպել էր իմ փաստաբանի հետ եւ ասել էր, որ մենք պատրաստ ենք կարճել այդ գործը, ուշադիր լսեիք. Եթե Արթուր Վարդանյանը ընդունի, որ Նիկոլ Փաշինյանը այսօրվա որպես ղեկավարն է հանդիսանում, մենք պատրաստ ենք իրան նույնիսկ պաշտոն առաջարկել, որպես ուշադիր լսեք, գլխավոր խորհրդական. Երթվում եմ, դա ազգային անվտանգությունում ձայնագրված է, իդեպ ասեմ, դրա մասին տեղեկացել եղել նաև ազգային անվտանգության քրեակատարողական հիմնարկի պետը Վահե Պապոյանը, ներկա եղել այդ խոսակցությանը, իդեպ ասեմ. Եվ մենք պատրաստ ենք այդ գործը կարճել. Իդեպ հունիսի 26-ին ես ունեմ, եթե չեմ սխալվում, դատական նիստ, եւ այդ դատական նիստի ընթացքում միջնորդություն պետք է ներկայացվեր, որ ես ազատ եի արձակվում, ընդունելով այդ պայմանները, այսինքն ընդունելով, որ երկրում տեղի ունեցել հեղափոխություն, եւ դրա արդյունքում կոպիտաց ընդունում եմ իրանց իշխանությունը, իրանց խաղի կանոնները. Ես հրաժարվել եմ, ես գրողի ծոսն եմ ուղարկել այդ առաջարկը, եւ դա փաստացի ունեմ, դա գիտենի փաստաբանները, իդեպ ասեմ, ու պաստորեն դա էլ չներվեց ձեզ, ինչ ոչ միայն չներվեց, այլ ասեմ ավելի, ես մինչև 2019 թվականի սեպտեմբերի 13-ը բանտում եմ անցկացրել, եւ իդեպ դու բավականին տեղյակ ես, Հրանտ ջան, եւ ընդհանրապես մեր լրատվականներում էլ կարդական կայքերում բավականին խոսվել է դրա մասին, որ ես կիսամեռ վիճակում եմ հայտնվել հիվանդանում 3 ամիս, ես 22 օր այուր եմ հետվել թույնավորման պատճառով, եւ այդ փաստերը նույնպես ես ունեմ, որ ես ինձ թույնավորել եմ բանտում, դա ունեմ, դրա էպիկրիզն ունեմ, ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում արված Միքայելյան հիվանդանոցից եւ այլ բժշկական էպիկրիզ եւ կարծիքներ ունեմ, այլ նաեւ իդեպ հետաքրքիր մի նյուանս ասեմ ձեզ, իմ կինը, իմ արյան անալիզը մեկ օրվա մեջ հասցրել է Իսպանիա, որտեղ մասնավոր անալիզ են արել, եւ այդ արյանս մեջ հայտնաբերել են հատուկ թույն, եւ այդ փաստը երբ փաստաթղթերը նույնպես ունեմ, ինչի՞ համար եմ ես ամեն ինչն ասում, որպեսզի մարդիկ հասկանան, որ դե ես եթե այդքան վատն էի, կար այդ տեսակի, եթե ես այդ ձև նպատակն եմ, ապա ինչի՞ էպիսի մեղադրանքներով չեմ դատվում, չէ՞, եւ եթե ես հիմա Նիկոլ Փաշինյանը անձամբ հետևում եմ իմ քերական գործին, որտեղ ես պետքա դատվեմ, ես պետքա դատվեմ, ապա ինչի՞ էին այն ժամանակ փորձում համենայն դեպս ինձ առաջարկություններ անել գայթակղել պաշտոններով, որին որ ես չեմ համաձայնվել։ Պարոն Վարդանյան, գուցե այդ ազատության գինը, եթե ոչ պաշտոնը եւ այս հեղափոխությունը ողջունել, այսպես ասած 18 թվականի, այլ նաեւ այն կլիներ, որ դուք ուղղակի լրեիք եւ չզբաղվեիք քաղաքականությամբ։ Գիտես ոնց, Հրանտ ջան, տեսեք, շատերը, բոլորը համարյա թե այս քրեական գործով անցնող, նրանցից ոմանք այսօր շատ հիանալի հարաբերությունների մեջ են իշխանության հետ, այո, ասում եմ, եւ այդ մարդկանց արդարացեցին նույն այն հոդվածներով, մեղադրականներով, որով ըստ էության ես հիմա դատապարտվում եմ 9 տարի 2 ամիս մահապատիժի, իմ համար դա մահապատիժը։ Նրանցից շատերը Սերժ Սարգսյանի մարտական ընկեր լինելուց դարձան Նիկոլ Փաշինյանի մարտական ընկերը, եւ դրա համար ոչ միայն արդարացվեցին, այլ շատերի նկատմամբ պայմանական եւ համաներում կիրառվեց։ Գիտեք, նույն քրեական գործով, նույն հոդվածով ոմանց հանդեպ կիրառվում է պայմանական, համաներում կիրառվում է, համաներում ոմանք արդարացվում են, իդեպ ասեմ, նաև փոխհատուցում են պետության կողմից, բացի ինձանից, բացի ինձանից, դա տրամաբանություն չկա դրան։ Ես ուրախ եմ, որ իսկապես շատերին արդարացել են, պայմանական են տվել, ես միայն ողջունում եմ դա, որ դստության դա իսկապես այդպես պետք է լիներ, եւ առ այն, որ շատերը նույնիսկ արդարացվել են անջատված մասով, տասնյակ մարդիկ, ովքեր ձերբակալվել են իզուր, այդ մարդիկ արդարացվել են, նույնիսկ իդեպ ասեմ, Սերժ Սարգսյանի իշխանության օրոք եւ դրանից հետո, բայց խնդիրն նրանում է կայանում, որ իմ հանդեպ կա այս տեսակի հետապնդում, ու նպատակը կոնկրետ կալանավորելը չի, այլ ընդհանրապես ինձ լրացնելն է։ Ես մի անգամ 2020 թվականի նախքան 44 օրյա պատերազմը փողոցում զբոսնելիս իմ կնոջ հետ, իդեպ իմ կինը ներկա է եղել, տեսանյութ կա, իդեպ ասեմ ձեզ, պատական հանդիպել եմ, այո, Նիկոլ Փաշինյան, ով հիշում եք, բուկլետ էր բաժանում սահմանադրական բարեփոխումների, ես պատական հանդիպել եմ, եւ այդ հանդիպման ժամանակ ես իրան մի հարց եմ տվել, ասում եմ, ո՞նց է ստացվում, որ
դու մերժեցիր Սերժին, բայց ես այսօր դատապարտվում եմ նույն այդ Սերժին մերժելու համար. Եվ ինքը ինձ շատ խուսափողական պատասխան տվեց եւ խուսափեց, որ կոնկրետ շատ ներողություն փախավ։ Տեսանյութում երևում, որ փողեց գնաց, որ յանը բուկլետ է բաժանում։ Ի դեպ մի ժամանակ այդ նկարը տարածվում էր, տարածվում էր, ոգևորված, որ Արթուր Վարդանյանը բա ինչ կապ ուներ Նիկոլ Փաշինյանի հետ։ Պատական եմ տեսել, ես այդ հարցը տվել եմ, ասել եմ, ինչպես է տեղին, ինչպես տեղին ցավ, որ քո իշխանության գալուց հետո ես կիսամեր վիճակում տարի ու կես ավել նստեցի բանտում, դա մեկ, երկրորդը ինչու եմ ես հիմա դատվում։ Ինքը ինձ պատասխանեց, ոչ մի արդար մարդ չի դատվի։ Եվ մենք տեսանք, թե ինչպեսի արդարություն բերեց Նիկոլ Փաշինյանը երկրի գլխին։ Ու մենք դա բոլորս տեսանք։ Եվ առայն որ մեր քրեական գործով ովքեր որ լոյալ են այս իշխանությունների հետ կամ ընդհանրապես իրենց հայտարարությունները համահունչ են ներկայիս իշխանությունների հետ, բավականին լավ կարգավիճակում են հայտնվել, դա արդեն պարզ պարզ հստակության դատականներով էլ ամենք էլ հետևում եմ, ես տեսնում եմ, թե մարդկանց գործունեությունը, նույնիսկ ասեմ մարդիկ կան իմ քրեական գործով անցնող, ովքեր այսօր նույնիսկ ասեմ պետական պաշտոններ ունեն, ու փոքրատիվ ներքին մակարդակի, բայց ունեն, այո, մաքսայինում եւ այլն եւ այլն, դուք հասկանում եք, առայն որ ես չեմ համակերվել եւ չեմ համակերվում նրա հետ, որ իմ Արցախը կարող են հանձնել, դրանով հանդերձ արդեն ուղակի հարվածի տակ եմ եւ միայն ես չեմ ասում դա։ Ի դեպ ես բավականին հետաքրքիր հանդիպումներ ունեցել եմ մի քանի օրվա ընթացքում համալավան վերաքնիչ դատարանի որոշումը ուղարկել եմ, որ աբսուրդ որոշում, աբսուրդ որոշում, եւ ռազմաքաղաքական եւ ասեմ նաեւ բավականին բարձրացիչյան սպաների կողմից եւ այլ հետաքրքիր մեր ինձ ծանոթ մարդկանցից ես բոլորի լսել եմ նույնը, որ ուղղակի կա քաղաքական որոշում հենց ուղղակի Նիկոլ Փաշինյանի կողմից հրահանգված, որ դու պետքա դատվես, ես պետքա հեռացնեմ ընդհանրապես, մեկուս անցնեմ ապա։ Պաստորեն վերաքնիչ դատարանը թողել է վճիռը նույնը 13 տարի, 13 տարի 2 ամիս, որից 4 տարի նստել եմ, մնացել է 9 տարի 2 ամիս պետք է նստեմ։ Ստեցյան հետաքրքիր մի փաստ արեք արձանագրեմ, որ վերաքնիչ դատարանի որոշման մեջ ներկայացված են այն ցուցմունքները, որոնք կորզվել են 15 թվականին, երբ Սերսաքսյանի իշխանությունն էր, բայց ներառվել է նաև, ֆիքսվել է նաև վերաքնիչ դատարանի որոշումը, որ 2018 թվականից հետո բոլոր այդ մարդիկ իմ վերաբերյալ տված իրաց ցուցմունքները հետքել են, նոր ցուցմունքներ են տվել, բայց վերաքնիչ դատարանը հաշվի չի առել նոր տված ցուցմունքները, այլ հիմք ա վերցրել հին ցուցմունքները, առայն որ չկա ոչ մի փաստ, վերաքնիչ դատարանը ոչ մի փաստ չի ներկայացնում, խոսում ա որոշման մեջ, խոսում ա, որ ես ունեցել եմ զենք զինամթերք, եւ ես երբեք էլ չեմ երկել, ես դրա համար նստել եմ, չեմ խոսք արել, այ դրա համար ես արդեն նստել եմ։ Ինչ եք պատրաստում անել հիմա, պարոն Վարդանյան? Ես պատրաստում եմ պայքարել, Հրանտ ջան։ Տեսեք, ինձ շատերը շատ են խորհուրդ տվել, ինձ շատ են ասում, որ գիտեք ոնց, միգուցե եթե դու լռեիր, եթե դու համակերվեիր, եթե դու ընդունեիր այս մարդկանց որոշումները, միգուցե դու այսօր ազատության մեջ լինեիր քո ընտանիքի հետ եւ քո առողջական իրավիճակն էլ համեմատ դեպս այս տեսակի վտանգի տակ չէր լինի, ես միշտ ասել եմ, եթե ես համակերպվեմ, ես սանցից ինչով կտարբերվեմ, թե ես ինչ երեսով եւ ինչ դեմքով գնամ Եռաբլուր, վերջիվերջո ես ծնող ունեմ այնտեղ ուղարկավորված, նաեւ իմ հոբարները, իմ ընկերները, լավ, ես ինչ ձևով գնամ այնտեղ Եռաբլուր, ասեմ կներեք, տղեք, բայց պետքա համակերպեմ, որովհետեւ դա հիմա չեմ դատվի, նո հասկանում եք, թե մենք խոսում ենք ազգային պայքարից, խոսում ենք քաղաքական դաշտից, ապա մենք արեք հասկանանք իրականում մենք պայքար ենք ուզում, թե պայքարի իմիտացիա, ես չէ որ այդ պայքարը ինքնին արդեն ներառում է պայքարել այնպիսի մի ապօրինությունների եւ հակասահմանադրական գայլերի դեմ, որ այսօր կա մեր երկրում եւ եղել է, եւ ես ոչ մի տարբերություն չեմ տեսնում, դա իրականություն։ Պարոն Վարդանյան, այսօր բոլորն են խոսում, որ պետք է պայքարել, պետք է ինչ-որ մի բան անել, մենք տեսնում ենք հանրահավաքներ էլ, բայց որևէ հստակ գայլեր չի արվում։ Ինչ կասեք ընդհանրապես, հա, այն իրավիճակի մասին, ինչ տիրում է ընդիմադիր դաշտում, եւ արդյոք օրինակ, չգիտեմ, վերջերս տեղի ունեցավ միասինի հանրահավաքը, արդյոք հնարավոր է միավորվել ինչ որ այն գաղափարի շուրջ, ինչը ըստ էության կիսում են բոլորը, որ երկիրը օրհասական վիճակում է եւ պետք է ելք գտնել պայքարել։
Գիտես, հարգելի Հրանտ, ուրեմն այսպիսի մի խոսք կա, որ շատ ապատրվում նամանապանդ վերջերս, ասում են ընդդիմությանը Քաշի Նիկոլի տակիս, Նիկոլ Աթորիս կնգնի, դա ժողովրդի մեջ ապատրվում, ու բավականի հետարքիր թեզա, ձեզ ասեմ մանակ. Երեք տարվա մեջ 2020 թվականից այս կողմ 4 տարվա մեջ արդեն բավականին հետաքրքիր հնարավորություններ եղել է ընդդիմության համար, այսպես ճակերտավոր ընդդիմության համար, որպեսզի հեռացնեն Նիկոլ Փաշինյանին։ Մենք բազմիցս տեսել ենք, բազմահազարանոցույցեր եւ այլն, մարդկանց պտտտացնել ու ուղարկել տուն եւ այլն եւ այլն։ Մենք դա տեսել ենք։ Մենք հասկանում ենք նաեւ, որ այսօր ընդդիմությունը շատ հիանալի հարաբերությունների մեջ է ներկայիս շահույթների հետ։ Մենք դա բոլորս հասկանում ենք, ժողովուրդը այս տեղեկատվական դաշտում այլևս այդքան անտեղյակ չի, դա լուսանկարներ, տեսանյութեր եւ այլն։ Ինչ վերաբերում է շարժումների ձևավորմանը, ես ճիշտն ասած հետևում եմ այս շարժումներին, բավականին ուշ-ուշով հետևում եմ, եւ իմ համար մի շատ տարօրինակ միասին շարժման է, քանի որ դուք նշեցիք, ձեզ ասեմ, շարունակ փաստ, որ ինձ շատ զարմացրեց։ Մարդիկ, ովքեր ելույթ էին ունենում այդ բեմից, նրանցից մեկը, իդեպ ասեմ, Վահան Բադասյանը, եթե չեմ սխալվում, Վահան Բադասյանն էր, իդեպ ասեմ, Վահան Բադասյանը 2015 թվականին ցուցմունք է տվել իմ դեմ, դուր չեմ ասում ժողովուրդ, բայց ինքն ինչ կապ ինքը ինձ չգիտեմ ինչ կապ ունի, բայց այդ մարդը ցուցմունք է տվել իմ դեմ, ես չգիտեմ ընդհանրապես ինչի համար այդ մարդը ցուցմունք տվել իմ դեմ, չարությամբ լսված երևի նրա համար, որ Սիրիայում ինքը շատ դուրս խնդիրներ ունեցել, իդեպ ասեմ ես քեսաբի հրամատարության այդ բավականին դեի ներկայիս հայ համայնքի այդ բավականին կապի մեջ եմ, նրան կարող են հաստատել իմ խոսքերը, այն նամասի թե ինչու Վահան Բադասյան, իմ դեմ է Վահան Բադասյանի շատ բան ասել, բայց համենայն դեպս, ես 2015 թվականից հետո Վահան Բադասյանին ես տեսել եմ տարբեր ճամբարներում, իդեպ ասեմ նաև Սերսաքսյանի հետ, դա ինձ հետո Նիկոլ Փաշինյանի հետ, իդեպ ասեմ, եթե հիշում եք, սա Վահան Բադասյանի ձերբակալեցին սպառնալիքի համար, հիշում եք Երևանում ինչ-որ սպառնալիք ընդեսնելու և 7 օրով նրան կալանավորեցին, 7 օր, որից հետո, եթե չեմ սխալվում, Արայիկ Հարությունյանը իրեն նշանակեց ինչ-որ խորհրդական, ճիշտ է թե չէ, եթե չեմ սխալվում։ Իսկ հիմա Վահան Բադասյանը խոսում է Արցախի կորուստի մասին։ Եվ ոչ միայն Վահան Բադասյանը, ասեմ ավելին, ես միասին շարժման դեմ ոչինչ չունեմ, բայց առայն, որ այնտեղ կային մարդիկ Արցախից, օրինակ նախագահ Շահրամանյանի, եթե չեմ սխալվում, խորհրդականները, մի քանի խորհրդականներ ընդունում կանգնած էին, ովքեր այսօր աշխատավարձ են ստանում մեր պետությունից։ Ինչի դիմաց են նրանք աշխատավարձ ստանում։ Եվ խոսքեր են պատտվում ըստ արցախցիների, որ նրանք ստանում են միլիոնից միջի միլիոն ու կես աշխատավարձ պարգևաճաներով եւ այլն։ Ուզում եք ասեք, աշխատավարձ են ստանում, որ գան մասնակցեն ընդդիմադիր հանրավարձ։ Ես ուզում եմ հասկանամ, ինչ գործ ունեն այն մարդիկ մի շարժման մեջ, ովքեր ըստ էության շատ հիանալի հարաբերությունների մեջ են ներկայիս իշխանությունների հետ, նաեւ գումարներ են ստանում։ Դա տրամաբանություն չկա։ Եթե դուք դուրս եք գալի պահանջում եք Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, ես համամիտ եմ, այո, ես միանշանակ կողմ եմ եւ պատրաստ եմ միանալ յուրաքանչյուր այն ազգային եւ մաքուր շարժմանը, որ ըստ էության կգործի որպեսզի այս իշխանությունները հեռացնի այս իշխանությունների, բայց չէ՞ որ այդ մարդիկ աշխատավարձ են ստանում այս իշխանությունների կողմից նշանակված։ Պարոն Վարդանյան, այնտեղ մարդիկ կան, ովքեր կարծում եք միամտաբար են այդտեղ հայտնվել։ Ես չեմ հավատում, որովհետեւ բոլորին, այսպես ասած, նույն մեղադրանքը հնչեցնելն էլ երևի թե սխալ է։ Բոլորին ումի նկատի ունեք։ Նկատի ունեմ, ովքեր հարթակում են գտնվում։ Իդեպ, հետաքրքիր, չէ, ես բոլորին չեմ, բոլորի մասին չի խոսքը, խոսում եմ անհատ մարդկանց մասին, եւ այնտեղ նաեւ կա, ես չեմ սխալվում, Դիլբար։ Նայնե Դիլբարյան։ Ապրես։ Ես բավականին տեղյակ եմ Նայնե Դիլբարյանի, ես ենք բնութագրից սխալվում, բավականին, ու հետաքրքիր բնութագիր, նաեւ եղել է Սասնա ծրրից, եթե չեմ սխալվում, բավականին լուրջ համակիր ա եղել, մի տեսանյութ կաստերության դուք ինքներ կարող փնտրեք, հետո եղել է Նիկոլական, Նիկոլ Փաշինյանի բավականին լավ հաջողություն, հետո Հակա Նիկոլական, ուզում ասեմ, ես իմ համար շատ տարօրինակ է, ամեն դեպքում ես մտածում եմ, որ եթե դու ունես քաղաքական սկզբունք եւ ասենք Վահան Բադասյանի նման մարդ ես, տերության Արցախի անունից, դեպ ասեմ, հետարքի մի փաստ, բոլոր արցախցիները, ովքեր որ ընդեղ են եղել, շատերը, ես շփվում եմ մարդկանց հետ, զարմացած են եւ վրթովված են, թե ինչ գործ ունի Վահան Բադասյանը բեմից խոսում արցախյանից, արցախցիները, մարդիկ, ովքեր ներկա են ընդեղ եղել, եւ բոլորը վրթովված են, լավ, ես մարդու խի քան է բեմ, ես մարդուն ամբողջ արցախցիները, չկա մի արցախցի, որ իրան սիրի, կոպիտ ասած էլի, եւ ընդհանրապես այդ մարդը չունի այն բնութագիրը, որով
որով կամ որի համար մարդը պետք է հենել ըստեղության խոսել Արցախի անունից։ Բա ինչ անեն, պարոն Վարդանյան, մենք տեսնում ենք, որ Եվրամիությունը հա արդեն բանաձև է ընդունում, որ Հայաստանի թեկնածությունը պատրաստ է, այսպես ասած, ընդունել Եվրամիություն, իհարկե ընդհանրապես թեկնածության եւ բանաձևի մասին է խոսքը, Հայաստանը, այսպես ասած, կտրուկ քայլերով գնում է դեպի արևմուտք, Ռուսաստանի սահմանապահներին արդեն զվարթնոց օդանավականից են քանում։ Այս ամենի դեմը ինչպես առնել, եթե հանրահավաքներն էլ, այսպես ասած, Սարկովի են ձեր ասած։ Ես չեմ ասում Սարկովի եմ, բայց ես կարամ հիմնավորեմ, թե ինչի ես չեմ հավատում այդ հանրահավաքների։ Ես կարամ հիմնավորեմ իմ կարծիքն ա դա, եւ ես դա կարողանում եմ ոչ թե զուտ ասեմ նայես, որտեւ ես ինչ որ նախանձի աչքով եմ նայում, եւ ես միանշանակ այդ շարժումներում եւ հանրահավաքներում կան մարդիկ, ովքեր ես ընդունում եմ այդ մարդկանց որպես իսկապես ազգային եւ մաքուր մարդիկ, ովքեր պայքարում են իսկապես այս երկրպետության համար։ Բայց ցածր շորից մենք պետք է տարբերենք, մենք պետք է հասկանանք, որ մի զամբյուղի մեջ մենք իրավունք չունենք դնելու թանու մաքուրը եւ կեղտոտը, որտեղ ստուցեն կեղտոտը, այդպեսի կեղտը այդպեսի հատկություն ունի, կեղտոտը մաքուրը դա տրամաբանությունն է, եթե բոլոր այն շարժումները կամ այն հանրահավաքները, որ ձևավորվում են, եթե դրանք պետք է ներքուստ կամ ինչ-որ մի ձևով ծրագրավորված ղեկավարվեն ներկայիս իշխանությունների կողմից, ապա իմաստով այն հանրահավաքների, եթե իրանք են կազմակերպիչը ուղակի կամ անուղակի, դրա նպատակը ո՞րն է։ Ինչպես իրանք հանրահավաք են կազմակերպում, որ իրանք իրանք հեռացնեն, ասենք դա դուք մենք հիմա չենք, ճիշտ նայենք էլ ամեն ինչին, մենք պետք է ուղիղ նայենք։ Հիմա տեսեք, դուք ասում եք, օրինակ, հիմա տեսեք, երկրի վիճակը այնպիսին է, որ այսօր խոսվում է բանաձևի տեսակետով, չէ՞, Եվրոպական միությունը ընդունեց այնպիսի մի բանաձև, որտեղ, որը իրականում իսկապես բանապատետի մեջ կա մի մաս, որտեղ դատապարտում է Արցախում տեղի ունեցող մշակութային կոտորածը, չէ՞, մեր պատմամշակութային կոտորածը, նաև դատապարտում է, ասում է, որ այստեղ Արցախում տեղի ունեցել էթնիկ զտում, եւ որ Ադրբեջանը չի համաձայնվել Հագայի դատանի որոշմանները եւ այլն եւ այլն։ Գիտեք, շատ հետաքրքիր մի բան եմ ուզում հարցնեմ։ Ես ոչ մի քաղաքական գործիչի կամ ռազմաքաղաքական անալիտիկի կողմից ես չլսեցի, ո՞ւմ է ձեր տալի այդ բանաձևը։ Հիմա շատերը կասեն, վստահ եմ, որ Տիգրան Խզմալյանը, Վազգե Սարգսյանի եղբայրը, ելով էր Արման Բաբաջանյանը, Կարկառուն արեմտամետներ են, չէ՞, սորոսականներ, նրանց մեղադրում են եւ այլն, նրանցից ոմանց։ Տիգրան Խզմալյանը սորոսական է եղել, դա բավականին սորոսի գրասենյակի հետ ուղղակի կապի մեջ։ Դրոշակները վերսած Եվրոպայի ծածանում են եւ մամուլի ասուլիս տվեցին, որ տեսեք Եվրոպան, տեսեք ինչ արեց մեզի։ Ինվրոզմա բանկա, չէ՞, ասմա, ինվրոզմա զատկից հետո կարմիր ձոնում ա պետք ստեղության, ասենք տրամաբանությունը որն է, ասենք Արցախը կորցրել ենք եւ մենք տեսանք, որ Ադրբեջանը ուղղակի ձևով որ թքած ուներ Եվրոպական երկրների կողմից արված հայտարարությունների վրա եւ ընդհանրապես բացի խոստումներից եւ կոպիտ ասած այն կտերից, շատ ներողություն բարի համար, մեզ ոչինչ չտվեցին։ Հիմա ընդ ումես մի բանացը, որտեղ քննարկվում է Հայաստանի միացումը Եվրոպական ընտանիքին։ Ես մի փոքր, եթե թույլ կտաս, մի փոքր արեք վերլուծենք։ Ես հիմա հարց եմ տալի, համար առաջինը, ո՞ւմ է անհրաժեշտ այդպիսի Հայաստանի Հանրապետության մուտքը Եվրամիություն։ Ես վստահ եմ շատերը կասեն բոլոր քաղաքացիներին, ովքեր ուզում են վերջապես Շենգեն վիզա ունենալ, պարոն Վարդանյան։ Ես հետաքրքիր մի բան ասեմ այդ քաղաքացիներին։ Նախ եւ առաջ, արեք համար առաջինը ասենք, այդ բանաձևը ընդունվել է Թուրքիայի համար։ Մենք Թուրքիան տեսնում ենք, որ 35 տարուց ավել է Թուրքիան ուզում է մտնի Եվրոպական միություն։ Երկրորդ բանաձևը, որ ընդունվել է այդ տեսակի տարածաշրջանում, դա եղել է Վրաստանի համար 2008 թվականից հետո։ Մինչև հիմա Վրաստանը չի մտել Եվրոպական ընտանիք։ Եվ երրորդ Ուկրաինան էր, հիմա չորրորդը Հայաստանն է։ Հիմա ուշադիր ինձ լսեք, շատ կարևոր նյուանս եմ ասում, որի մասին չի խոսում, չի գիտես ինչի։ Ես մի հայտարարություն եմ անելու, որ ըստեղության միգուցե հետաքրքիր արձագանքներ կարող եմ ունենալ, բայց համար առաջի պետությունը, որ շահագրգռված է, որ այս բանաձևը ընդունվել, դա Թուրքիան է։ Հիմա կասեմ ոնց, ոնց թե Թուրքիան։ Թուրքիան 35 տարի է չի կարողանում Եվրոպական միություն ներմուծել եւ ընդհանրապես Եվրոպական ընտանիքի անդամ դառնալ, նրա համար որ կա հայոց ցեղասպանության հարցը։ Բազմիցս տասնյակ անգամ մերժվել է 2000 թվականից հետո նամանավանդ Թուրքիային, չէ՞, քննարկում է եղել արդեն, հա, այն որ արդեն պետք է մտներ ու մերժվել է,
Եվ համար առաջի խնդիրը նրանումն է եղել, որ միշտ եվրոպական խորհրդի կողմից ներկայացվել է, որ Թուրքիան ունի հայ Հայաստանի հետ ունի խնդիր, հայ-թուրքական հարցը, հայոց ցեղասպանության հարցը, եւ քանի դեռ չի լուծվել այդ խնդիրը, եւ քանի դեռ հայ-թուրքական հակամարտությունը վերջ չի դրվել, ուշադիր լսեք, եւ Հայաստանը չունի պահանջներ, այսինքն Հայաստանը պետք է հրաժարվի պահանջներից, Թուրքիան չի կարամտնի Եվրամիություն։ Հիմա ուշադիր լսեք, Թուրքիան պահանջներ է ներկայացնում նաեւ Ադրբեջանը, որտեղ մենք պետք է մոռանանք Արցախի հարցը, Արարատ այլևս մեր լեռը չի, չնայած որ Աստվածաշնչում նույնիսկ ասում է, որ Արարատն է լեռնը, մենք հրաժարվում ենք պատմական արդարությունից, դա հայտարվել է, դա ես չեմ ասում, եւ դրանով հանդերձ մենք գնում ենք դեպի խաղաղության խաչմերուկ, ու մադաձեռնատու Թուրքիային։ Այս բանաձևը, այս բանաձևի հիմքում, այս քննարկումներում հավատացեք, եվրոպական ընտանիք մտնելու համար մենք պետք է կատարենք բոլոր այն պահանջները, որոնք մեր դարձավ դրվելու են, տնտեսական, սոցիալական, Ստամբուլյան կոնվենցիա, փոփոխություններ, արժե համակարգի փոփոխություն, բայց ամենակարևորը սկզբունքում դրվելու է, եթե մենք գնանք եպի Եվրոպա մտնելու, մենք պետք է հրաժարվենք պատմական իողություններից, պատմական արդարությունից, պահանջներից, մոռանանք Արցախը, եւ մենք ինչ-որ հարաբերություններ խաղաղության ձևավորենք Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Ամբարթայան, բայց արևմտամետ մի շարք քաղաքական ուժեր այս ամենի ինչի մեջ տեսնում են ռուս-թուրքական տանդեմ, եւ նաեւ օրինակ ԱԺԲ-ն մարտի 16-ին Մոսկվայի պայմանագրի օրը ռուս-թուրքական պայմանագրի, այսպես ասած, ուզում են հնչեղություն տալ դրան եւ նաեւ հավաք են կազմակերպում։ Եվ նպատակը ո՞րն է։ Թող ինձ ասեմ, լավ, տեսեք, ես մի քանի օրինակ եմ ուզում բերել։ Հիմա Թուրքիան, այսպես ասած, Ռուսաստանի հետ է, թե Արևմուտքի։ Հիմա ձեզ ասեմ, նախ Անտալիայում տեղի ունեցած հանդիպման ժամանակ արտաքին գործերի մակարդակով, նախարարների մակարդակով, հիշում եք, Ռուսաստանում հետարքիր հայտարություն էր, եւ դա Թուրքիայում, որ ռուս-թուրքական արճակատում կարող է տեղի ունենալ։ Հայտարարվեց Սերգեյ Լավրովի, հենց եթե չեմ սխալվում, աշխատակազմի թե խոսնակի կողմից, միանշանակ, համենայն դեպս, ինչի համար եմ ասում, բացի դրանից, Անտալիայի հանդիպման ժամանակ Տոյվո Կլարան հայտարարեց, որ իրենք տեսնում են Թուրքիային որպես այս տարածաշրջանում գերիշխող դիրքում, եւ այս տարածաշրջանը առաջնորդող, որից հետո հայտարություն եղավ հատուկ ներկայացուցիչի կողմից, թուրքական հատուկ Հայաստանի գծով թուրքական ներկայացուցիչի կողմից, հենց նույն բանի ժամանակ, հանդիպման ժամանակ, որ իրենք պատրաստ են այդ պատասխանատվությունը վերցնել իրենց ուսերին, թուրքերի կողմից, եւ ընդունում են Տոյվո Կլարայի առաջարկը, եւ Թուրքիան պետք է այս տարածաշրջանին նայի տիրոջ աչքերով։ Ասեմ ավելի, Մեծ Բրիտանիան հայտարարություն արեց մի քանի շաբաթ առաջ, ոչ միայն Մեծ Բրիտանիան ներողություն, այո, Լորդի կողմից, որ իրենք Հայաստանը պետք է բաժանեն որպես կարկանդակ։ Հայտարարությունը կայիմ կայքում տեղադրված, եւ դա ոչ մեկ չի երկել, եւ Մեծ Բրիտանիայի Լորդերի պալատից, Լորդերի պալատի կարգավորում դեմքերից մեկն էր։ Ավելին, Ֆրանսիայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում, Իրանում եւ նաեւ որոշ եվրոպական այլ երկրներ մի հրապարակում կա, որ երկրներում հրապարակում կա, որտեղ մամուլը խոսում է նրա մասին, որ Մեծ Բրիտանիան լուրջ ծրագրեր ունի Անկարայի հետ Ադրբեջանի վերաբերյալ, որտեղ պետք է իրականացվի թուրք-ադրբեջանական միացումը, որ այդ ծրագրի համար շահագրգռված է հենց անձամբ Մեծ Բրիտանիան, այդ պանթուրքիզմի ծրագիրը, որի մասին մենք խոսում ենք, դա պաշտոնական է հայտարարվել, դա ես չեմ ասում, դա կա ինտերնետում, տարբեր իսպանական, պորտուգալական, ասեմ ֆրանսիական հայտնի կարկառուն, ոնց են ասում, լրատվականների կողմից է հայտարարվել, բայց ես չտեսա Հայաստանում ինչ-որ մեկը, որ բրիտանական ինչ-որ դրժվարի, դուք տեսաք, ես չեմ տեսել, ասեմ ավելին, երեք Մեծ Բրիտանիայի վարչապետը ցույց լիներ դեսպանատան դրանց բանը ոնց կարան դեսպան, բա ֆունկցիոնալին գավելի թանկ քան ռուսական ռուբլին, ես ինչ-ի ասում, բա ֆունկցիոնալը գալիս է, ոնց կարա դեսպան լինի, ավելի երեք Մեծ Բրիտանիայի վարչապետը Բաքվում տեղ ունեցած ինչ որ Ադրբեջանի կողմից կամ իսլամական ինչ որ այդպես մի ֆորումի ժամանակ խոսք է տվել, դա լուրերով կա կարող եք նայել, խոսք է տվել Բաքվին, որ մինչև նոյեմբեր
Զանգեզուրի միջանցքը կբացվի Ադրբեջանի եւ Թուրքիայի համար։ Հիմա ես հարց եմ տալիս։ Հո չենք խանգարում։ Կարող է խանգարում ենք, ասենք Չունիցի կոչ չեն խանգարում։ Եվ ես Հայաստանի Հանրապետությունում ես չտեսա այդ նույն արևմտամետ չակերտավոր գործիչների կողմից որևէ հայտարարություն եւ հարցում ուղարկեին հենց Բրիտանիայի մեր երկրում դեսպանին, ասեին լավ, կարող է խանգարում ենք, եղբայր, հո ասենք դու որ մի բան խոսք ես տալի, դու հաշվում, դու հաշվում ես դու խոսք տալի, դու ոչ կարող ես դա խոսք տաս։ Եթե մենք այսօր մտնենք այդ սատանայական խաղի մեջ, որ այսօր տարվում է Հայաստանում, մենք կորցնենք Հայաստանի ինքնիշխանություն եւ ընդհանրապես մեր լինել չլինելը այսօր դրված է հարվածի տակ։ Եգիտեք, ես ինքս ապրել եմ Եվրոպայում երկար տարիներ, ես սովորել եմ այնտեղ։ Եվ հավատացեք, երբ որ հետևում եմ եւ նայում եմ շատերի ես իբր արևմտամետ կոչված ուժերի կողմից արված հայտարարությունս, հասկանում եմ, որ նրանք երբեք արևմուտքում չեն եղել։ Նրանք չգիտեն ինչ բան արևմտյան քաղաքականությունը։ Շատ ժամանակ հետաքրքիր մի օրինակ բերեմ ձեզ, էլի։ Ես երբեք Ռուսաստանում չեմ եղել, մի անգամ եմ եղել, էլի, որ տարանցի ինքնաթիռով Հայաստան գալուց։ Չեմ եղել, ես ինքս ռուսամետ, ես ինչ չեմ համարում, ռուսամետ քաղաքական գործիչ չեմ համարում։ Բայց երբ շատ ժամանակ ասում են Ռուսաստանը գաղութատիրական պետություն ա, նո վերցնենք արեք մի փոքր պատմական բան անենք, էլի, իրողություններից խոսենք մի փոքր։ Աշխարհ ամենամեծ գաղութատիրական պետությունը մեզ Բրիտանիան ա եղել 450 տարի, ամբողջ Աֆրիկան եւ Ասիան, հարյուրավոր դարերով, չհաշված Լատինո Ամերիկան, դարերով, մոտ համարյա 450 տարի եղել են եվրոպայական երկրների գաղութները։ Հնդկաստանին սպանվել են 450 տարվա մեջ 89 միլիոն մարդ։ Սպանվելը մեծ Բրիտանիայի կողմից 450 տարվա մեջ, ժողովուրդը բաժանեք, 89 միլիոն սպանությունը, ոչ միայն, դեմ նմի Հնդկաստանի բաղով եմ ասում, չեմ խոսում Լատինո Ամերիկյան, Ամերիկյան հնդիկների եւ այլն եւ այլն, նաեւ մերձավոր Ամերիկա, Եգիպտոս եւ այլն։ Հիմա մինչդեռ այդ դեպ ասեմ ավելի, մինչև երկրորդ համաշխարհային պատերազմի վերջը, վերջից հետո էլ, եթե չեմ ասում 46, մինչև 52 թվականը, ամենամեծ գաղութատիրական պետությունը եղել է մեծ Բրիտանիան։ The past, the fact. Պարոն Վարդանյան, հիմա այս ստեղծված իրավիճակում, հա, շատերը նաև ցեզնից են ակնկալում ինչ-որ մի բան, պայքարի, այսպես ասած, դրոշակ վերցնել։ Ես հետևում եմ ձեր սոցցանցերում ակտիվությանը, այնտեղ հազարավոր դիտումներ կան եւ նաեւ մեկնաբանություններում ձեր ուղիղ եթերում մարդիկ միանում են, ասում են՝ եկեք մի բան անենք, մի բան անենք, ձեր այս ամբողջ քրեական գործը դրած մի կողմ եւ այլն եւ այլն, ինչ որ մի բան պատրաստվում եք անել, թե ձեր խնդիրները ձեզ արդեն իսկ բավարարեն։ Գիտեք, ես իմ խնդիրներով չեմ ապրում, իմ խնդիրներն ինձանով ապրում, իրականում դա այդպես է, բայց այո, միանշանակ մենք հիմա նախ առաջինը ցանկություն ունենք, եւ բոլորը խոսում են համախմբել, միասնություն եւ այլն, նախ առաջինը ուզում ենք հիմա ծրագրավորում ենք երթ իրականացնել, աջակցություն մեր հանրակրթական եկեղեցու, մեր արժեքների, մեր պետության, աջակցություն հայոց բանակի, հանուն ազգային արժանապատվության, եւ նախ եւ առաջ համար առաջինը երթ իրականացնել, ապա քաղաքական ամբողջությամբ ոչ քաղաքականացված ինքնաբուխ երկկազմակերպենք, ի աջակցություն մեր առաքելական եկեղեցու, որտեղ ես հասկանում եմ, որ առաքելական եկեղեցին դա իմ մի մասնիկն է, ես մի մասն եմ իմ առաքելական եկեղեցու։ Գիտեք, մենք կարանք չսիրենք մարդկանց, ինչպես օրինակ կարանք չսիրենք նախքին կլինի ներկա, չնայած ես իրանից չեմ տարբերում իշխանությունների եւ այլն, բայց նրանք գնացող են, իսկ մեր պետությունը մնում է նույն առաքելական եկեղեցին, մենք կարող ենք համակարծիք չլինենք կամ հակակրանք ունենանք, դա դեռ չի շահագործում, պետք է թույլ տանք, որպեսզի աղանդավորությունը, այլասերվածությունը, որ այսօր մենք նայում ենք ամենուր գովազդային իրավիճակում է գտնվում, իսկ առաքելական քես հարվածի տակ, եւ մենք պատրաստում ենք երթ այս ամսվա վերջ, ստեղության օրը ժամը մենք դեռ կհայտարարենք, հարգելի հրանտ, եւ դուրս են գալու ինքնաբուխ կազմակերպելու ենք երջակցություն մեր առաքելական եկեղեցու, եւ այդ երթը ամեն դեպքում դրա մասին դեռ ուզում ենք պաշտոնականներ հայտարություն կանենք,
Եվ ես գտնում եմ, որ այսօր համախմբման համար մեզ միայն հարկավոր է գաղափարը, մի գաղափարի շուրջ համախմբում, այլ ոչ թե ինչ-որ քաղաքական լուզումներից ելնելով, մարդիկ հոգնել են, մարդիկ զզվել են արդեն, արդեն լուրեր են պտտվում, որ որոշ շարժումներ, որ ձևակերպվում են, արցախցիներին գումար են առաջարկում, որ արցախցիները գան այդ շարժումը, դա գարշելի արդեն, տեսկապես գարշելի է, նաև տեղեկություններ են պատտվում, որ աղանդավորները և որոշ հասարակական կազմակերպություններ սկսել են աշխատել արցախցիների վրա որպես թույլողակ, որպեսի նրանց կալուկ անտանեն, բաժանեն, և դա փաստեր ունենք, այո, Եհովայի վկաները դռնե դուռ ընկած հասցնելով արցախցիների, թե որտե՞ղ են այդ արցախցիները, օրինակի համար եմ էլի, հասցնելով փորձում են իրենց աղանդավորական շարքերը ներգրավեն արցախցիներին, կազմակերպություններ կան, որոնք առաջարկում են աշխատանք եւ այլն, աշխատելով համատեղ այդ աղանդավորական կազմակերպությունների հետ, փորձով ինձ մեջ ներգրավեն նաեւ մեր արցախցի մեր հայրագիտներից շատերի մենք այդպեսի ողբալի ողբալական իրավիճակում ենք հայտնվում ենք այսօր։ Դեռ հնարավոր է ինչ որ դե մի բանի դեմ նառնել, պարոն Վարդան, այո, ուղղությունների հետ ուղղակի պետք է հաշվի նստել։ Այո, հնարավոր է եւ առնելու ենք, եւ դա անելու ենք մեզ փյուկի հետ համատեղ բոլորս։ Եվ դա արվելու է բոլորիս միջոցով, բոլորիս ձեռքով։ Մենք միասնական ոտքի ենք կանգնելու եւ ես վստահ եմ, որ հաշվի առնելով առնեմ, որ մեր ժողովուրդը արդեն շատ թեկիշ բավականին տեղեկացված է եւ արդեն գիտակցությունը մեր ժողովրդի սկսում է արթնանալ։ Իդեպ դրա համար այսօր ունենք, տեսեք, շատերը, չէ՞, այսօր փորձում են արցախցիներ ներգրավեն հանրավակներ, տեսեք, ամեն լելումով վկուսը, չէ՞, ասենք, ամեն ցանկության համար կա, այստեղ է շարժում, այնտեղ է շարժում, մարդիկ կան այնտեղ եւ այլն, կա այդ սաղտեղերի շարժումները, մարդիկ ոմանք խոսում են արևմուտքից, ոմանք խոսում են, բայց բոլորը խոսում են միավորվելու մասին, բոլորը խոսում են միավորման մասին, բայց ժողովուրդը չի հավատում նրանց, ինչի համար, որովհետեւ այդ շարժումների մեջ ժողովուրդը տեսնում է նախկին ու ներկա, եւ մեզ այսօր անհրաժեշտ է իրական ռեալ ժողովրդի կողմից կազմակերպված այնպիսի մի հավաք, որտեղ ժողովուրդը կկարողանա իրականացնել իր սահմանադրական իրավունքը, ներկայացնի պահանջներ այս իշխանություններին, և այդ պահանջների հիման վրա, այո, տեղի կունենան փոփոխություններ, քաղաքական փոփոխություններ, որոնք այսօր անհրաժեշտ են մեր երկրի, և ժողովուրդը դրան սպասում է, հավատացեք, սպասում է ժողովուրդը դրան։ Իդեպ ես օրենքան շփվում եմ հարյուրավոր մարդկանց հետ, նաև սոցիալների միջոցով և այլն, և շատերն են ինձ ասում, ասում են, լավ, դուք դուրս արեք ոտքի, ես ասում եմ, ժողովուրդ ջան, գիտեք, դուրս գալու համար մենք պետք է նախ առաջին ունենանք ճանապարհին քարտեզ, որը մենք արդեն ձևավորել ենք, ունենք արդեն շատ թե քիչ, և օր-օրի մենք շարունակում ենք, և համար առաջինը դուք պետք է ուզեք, դուք ինչպիսի պետության մեջ եք ուզում ապրենք, Ստամբուլյան կոնվենցիայի ինչու երևույթի, թե Արցախը ներառյալ, թե առանց Արցախի, առանց Տավուշի մարզի անկլավների, Տիգրանաշենի, լավ, ինչ տանք, դուք ինչ եք պատրաստ տալ, չէ՞ որ նույն շարմի հիշել օրինակ, հիմա տեսեք, դրա մասին երբեք ոչ մեկ չի խոսում, մոռացության տվեցին, հայտարարեց, որ Հայաստանն ու Ադրբեջանը պայմանության են եկել, շարմի հիշելն հայտարարել, հա, որ Հայաստանը պետք է վերաբնակեցվեն 170 գյուղ, և իդեպ շատ ժամանակ ես հայտարարել եմ, որ ավելին, Ալիևը սկսել են ցանկերով ցուցակագրել 200,000 ադրբեջանցիների, իդեպ շատ է նրանցից հանցագործներ են, կալանավայրում են գտնվում, համաձայնություն հետ են գալ Երևան, դրա դիմաց գումար ստանալով, և Շարլ Միշելը հայտարարեց, որ այդ համաձայնությունը կա, և հարց եմ տալիս, ինչ պետք է տանգել, ինչ դառնանք մենք հանուն ձեր ասած Շենգեն վիզայի կամ 2 կոպեկի, ես ինքս ապրել եմ Եվրոպա, և հավատացեք, եթե ես գիտեմ ինչ բանա Եվրոպա, և ես ինքս թողել եմ այդ կյանքը, և եկել եմ հայրենիք, պաշտպանելու եմ երկիրս, հնարավորն ես, ադամներով ինչքան որ իմ հնարավորությունները թույլ կտան, չնայած շատերը ասում են, որ առանց հնարավորությունների, եթե ինչ-որ մի ճամբարիշ չեմ, կամ ամերիկանները մտա մեջ չեմ, կամ ռուսամետ չեմ, ուրեմն ես ոչ մի հնարավորություն չունեմ, ես չեմ հավատում դրան, ես հայ ժամանակել եմ հավատացել, եւ հիմա էլ եմ հավատում, որ ինչպես 90-ականներին մեր միասնության դեպքում մենք կարող ենք օգտվել ամենամեծ ներուժը, ամենամեծ հզոր ուժը, որ մենք ունենք, դա ինքներս մենք, մենք ենք, մեզ փյուրք, ներառյալ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես շնորհակալ եմ։